Ուղիղ ազդող հակավիրուսային դեղորայքով հեպատիտ C-ի բուժման ծրագիրը քրեակատարողական հիմնարկներում սկսել ենք դեռևս 2020 թվականին, սակայն կորոնավիրուսի պատճառով ծրագիրը սառեցվել էր։ Այն վերսկսվեց 2022 թվականի ապրիլին, իսկ ավելի արագ ընթաց սկսեց ունենալ, երբ կառավարության համապատասխան որոշմամբ քրեակատարողական բժշկություն կենտրոն ՊՕԱԿ-ը իր գործունեությունը սկսեց շարունակել առողջապահության նախարարության ենթակայության ներքո։ ԿԿ հիմնարկմունք գործելուց հետո կատարվում են հեպատիտ C-ի, միավի, սիֆիլիսի արագ թեստերը ազատազրկված անձի մոտ հավանական վարակի հայտնաբերման նպատակով։ Սկրինինգային այս թեստերը կրկնվում են կիսամյակում 1 անգամ կամ ըստ անհրաժեշտության։ Արագ թեստերի արդյունքները հիմքում ունենալով կատարվում են ՊՇՌ հետազոտություններ ալյան մեջ վարակի հայտնաբերման նպատակով։ Ծրագրի մեկնարկից մինչ օրս կատարվել են շուրջ 800 ՊՇՌ հետազոտություններ։ Կուզենայի շեշտել, որ թե հետազոտությունները, թե բուժումը ամբողջապես կատարվում է պետական պատվերի շրջանակներում։ Ծրագրի շահառու է ճանաչվել և դեղորայքային բուժում է ստացել շուրջ 360 ազատազրկված անձ։ Դեպքերի ժամանակին հայտնաբերումը, դեղորայքի տրամադրումը կբերի վարակի տարածման կանխարգելման, ինչը նշանակում է, որ հասարակություն կվերադառնա լիովին առողջ անհատ։